Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք Ֆաստեքս Պրեմիեր Լիգայի Գանձասար թիմի հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Արտակ Օսյանի հետ։ Սկզբում գլխավոր մարզիչը կխոսի հանդիպման մասին, որից հետո կարող եք ուղղել ձեր հարցերը։ Պարոն Օսյան, կարծիք, պարոն Օսյան։ Կարծում եմ այսօր բավական լավ, որակյալ, ինտենսիվ խաղ անցկացրեցինք, ամբողջովին վերահսկում էինք խաղի ընթացքը ու ինձ թվում է կարող էինք շատ ավելի խոշոր հաղթենք։ Այսքան։ Շնորհակալություն։ Հրաչ։ Պարոն Օսյան, հաղթանակից հետո հարցերի առաքում նաև նշում եք հարց և այնպես է ստացվում, որ միայն մեկ միավորը նույնիսկ ձեզ ձեր նպատակին կմոտեցնի և որ գավառներին, ինչ կարծեք այս հաղթել և ապագայի հետ կապված արդեն պլանավորում եք հավաքների մասին, ձեր ապագայի հետ կապված նաև։ Ապագայից դեռևս չեմ խոսի, բայց իհարկե հասկանում ենք, որ մի միավորը մեզ բավարար է, որպեսզի մասնակցենք եվրոպական մրցաշարի, Կոնֆերանս լիգայի, բայց մենք ուզում ենք երկու խաղում մաքսիմում արդյունք ապահովենք, դրա համար կանենք ամեն ինչ։ Հարցս ուղղված է, կապված է իհարկե Ստավակյանի հետ։ Հունվարին նա միացավ թիմին, խաղաժամանակ չէր ստանում, վերջերս ստանում է, ինչ կասեք իր պրոգրեսի մասին։ Դե հենց այդ ամենը, որ ասեցիք, չէր խաղում, հիմա խաղում է, դա խոսում է իր պրոգրեսի մասին։ Մենք ուրախ ենք, որ նա աստիճանաբար մեր պահանջներին համապատասխան ֆուտբոլ է ցուցադրում, ոչ միայն խաղերին, այլ մարզումների ընթացքում ու հուսով եմ հələ դեռ շատ-շատ պրոգրես է ունենալու ընթացքը։ Շնորհակալություն։ Մի հարց է կապված, որ երբ որ Լուկաս Օլիվեյրան մտավ փոխարինման, տպավորություն կար, որ մի պահ խաղում էր երկրորդ հարձակվող, որպես դարձավ երկու հարձակվող։ Ճիշտ է, կարող եք Չէ, ինքը 10 համար էր, ուղղակի էպիզոդներ կա, որտեղ մենք իրան խնդրել էինք, որ այդ հակառակորդի պաշտպանների մեջքի հետևի զոնաները վազի, դրա համար էր այդպիսի տպավորություն։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Շնորհակալություն, պարոն Օսյան։ Շնորհակալ եմ։